Արև ձեզ սիրելի քույրեղբայրներ, այսօր կպատասխանեմ մի հատ հարցի, աղոտ կանենք ու խոսենք այդ թեմայի վրայով։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Փառավորում ենք քո սուրբ ու բարեան դես րոպեների ու ժամերի համար իմ Տեր, որ պարգևել ես մեզ իմ Տեր, որ ձերի ու առատապես տվել ես այս հնարավորությունը օրհնալ իմ Աստված, որ մենք օգտվելով ամենակարող իմ Տեր, սնվենք մեկ սեղանից, սնենք մեկս մյուսին ամենակարող իմ Տեր, ամենքս էլ ճանաչենք քեզ որպես կենդանի ու ճշմարիտ, որպես միակ ու հավիտենական Աստված իմ Տեր։ Փառք քեզ, օրհնալ Աստված։ Մենք ընտրեցինք այս ամենը Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որի մեջ միայն դու փառավորվեք, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, Ալելույա, ամեն, ամեն։ Հիմա ես կասեմ հարցը սիրելիներ, մեկը մի այսպիսի հարց ա տվել։ Բարև ձեզ Արկադի եղբայր, խնդրում եմ մի հարց եւս։ Երևի էլի ինքը հարց տվել, գրել։ Խնդրում եմ մի հարց եւս։ Գործ Առաքելոց 21:17-26-ում այդ ինչ 4 մարդկանց մասին է եւ ինչ պետք է անի Պողոսը։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն հաստատող։ Հիմա կարդանք մենք Գործ Առաքելոց 21-րդ գլուխ 15-ից կարդանք, լավ, ամենասկզբից։ Եվ այն օրերից հետո պատրաստված վեր ելանք Երուսաղեմ, եւ այն կեսարացի աշակերտներիցն էլ մեզ հետ եկան, եւ տանում էին մեզ մի Մնասոն անուն Կիպրացի մարդի հին աշակերտի մոտ, որ նրա մոտ կենանք։ Եվ երբ որ մենք Երուսաղեմ մտանք, եղբայրները մեզ ուրախությամբ ընդունեցին, բայց հետևյալ օրը Պողոսը մեզ հետ գնաց Հակոբի մոտ եւ բոլոր երեսները եկան։ Եվ ողջուն տալով նրանց մին պատմում էին ինչ որ Աստված հեթանոսների մեջ արավ իր ծառայությունով։ Եվ նրանք լսելով փառավորում էին Տիրոջը եւ ասում էին նրան. Եղբայր, տեսնում ես քանի բյուրավոր հավատացյալ հрьяաներ կան։ Քանի բյուրավոր հավատացյալ հрьяաներ կան եւ ամենքն էլ օրենքի նախանձավոր են։ Տեսեք, սրա վրա մի փոքր խոսենք։ Սիրելիներ, ես չեմ մանրամասնի ամեն անունները, դուք ունեք բոլորդ էլ երևի ինձ թվում է ունեք անունների թարգմանությունը, նայեք անունների թարգմանությունով։ Երբ որ մի մարդ եկավ, գնաց մեկի տունը, այդ անունները շատ կարևոր է, ասենք Մնասյոնի տունը, չէ՞ գնացին մի հավատացյալ հրյա Մնասյոնի տունը։ Մնասյոնը նշանակում է հիշատակող, հիշող։ Դուք այս մտքի վրայով մտածեք, այսինքն գնացին մեկի տունը, որ մեր կյանքում, մեր հավատքի կյանքի ընթացքում շատ նման դեպքեր կան, որ մարդիկ, երբ որ մի սխալ է գործում մեկը, այն մյուսը մինչև կյանքի վերջը այդ սխալը չի մոռանում։ Անընդհատ հիշատակում, անընդհատ հիշում, այս են մարդներ, ես բան արեց։ Նման մարդկանցից էլ պետք է, ոչ թե նման մարդկանցից, նման բնավորությունից էլ պետք է մենք զգուշ մնանք։ Կամ մարդ մոռանում է, զղջումը տենում է, նորից տեսնում է, որ եկավ ապաշխարության զղջումը, մոռանում է անցածը։ Կամ մարդ հիշաչար է, հիշատակող է, այս Մնասյոն նշանակում է հիշատակող։ Սրա տակը շատ խորը միտք կա, որտեղ Աստվածաշնչի մեջ գրված է, որ մի կետ կամ նշանագիր իզուր չի գրված, ու չպետք է անցնի։ Սրանք գնացին այդ հիշատակած մարդու տուն։ Երբ որ դու միտեղ ես կամ լավ, ինչ որ մեկս, երբ որ քարոզ ենք անում մի մարդու, մենք հարցնում ենք, որ եկեղեցուց ես, որտեղ ես հաճախ եկեղեցի, հասկանում ես, ու մենք հիշում ենք այդ եկեղեցու կարգ ու կանոնը, եկեղեցու վարդապետությունը, եկեղեցու օրենքը, նոր այդ տեսանկյունով խոսում ենք իրանց հետ։ Հիմա այստեղ հիշաչար մարդիկ կային, որ օրենքը պահող մարդիկ են դրանք, որ նախանձավոր են օրենքին, մի քիչ առաջ կարդացինք, որ նմանատիպ մարդիկ նախանձավոր են օրենքին, հрьяաներ են նրանք, բայց նախանձավոր են օրենքին, այսինքն օրենքը պետք է կատարեք, օրենքը եթե չկատարես մեղք կա, հատես գրված է, ով անօրեններ, որ օրենքը չեք կատարում, որ օրենքը եւ այլը։ Հիմնականում շաբաթականներն են, դրանք շաբաթի վրայով են բռնում, որ օրենքա շաբաթը չի չեք պահում, ու իրանք մինչև այսօր կան այդ եկեղեցին, այդ վարդապետությունը, այդ նմանատիպ կազմակերպությունները, որ մինչև այսօր պահում են օրենքը, շաբաթը պահում են։ Ես չգիտեմ մնացած օրենքներն էլ են տեղից պահում, թե մենակ շաբաթը, բայց համենայն դեպս դրանք օրենք պահողներ են, որովհետև Աստվածաշնչից հանում են շատ տեղեր, իրոք կա Աստվածաշնչի մեջ շատ տեղեր, որ առանց օրենքի
Կամ Քրիստոսը լավ կոնկրետ ասեց, օրենքից մի կետ կամ նշանակի չի պակասի, պետք է բոլորը կատարվի։ Այսինքն ես չեկա օրենքը խափանելու, այլ եկա կատարելու, Հիսուսն ասեց։ Օրենքը չի խափանվում։ Զիներ հասկացեք, այսօր շատ մարդիկ կան, օրենքը խափանում են։ Բայց չհասկանալով, հիմա Պողոս առաքյալը ստե օրենքը խափանում էր։ Պողոս առաքյալը օրենքը խափանում էր, բայց հասկանալով։ Ոչ թե ֆիզիկապես օրենքը խափանում էր, ասում էր գողացեք եւ այլ, այլ ասում էր այդ օրենքի ուժով դուք չեք կարա չգողանալ։ Պետքա Քրիստոսը ընդունեք այն ազատության շնորհքը, ազատության օրենքը ընդունեք, որ այդ Քրիստոսը ազատության այդ շնորհքը քեզ ազատի, որ դու չգողանաս։ Օրենքը նորից ես պահում, օրենքը նորից է կատարվում, բայց ոչ թե մենակ 4 օրենքն ես բռնում որ կատարես, դες չի հնարավոր չի, ոչ մեկ չի կարա օրենքը պահի ու կատարի գրված Աստվածաշնչի մեջ։ Դրա համար պետքա շնորհքը ընդունենք, որ շնորհքը պահի մեր մեջ օրենքը։ Ես մինչև շտանգեն, ծանրաձողը չբարձրացնեմ, չպարապեմ, չեմ կարող աշխարհի մրցումներին գնալ։ Կյանքում շտանգատեսացած չնեմ ու գնամ աշխարհի մրցումներին ուզենամ մասնակցեմ, չեմ կարող։ Հնարավոր չի, այդ շտանգեն պետքա պարապես, որ նոր մասնակցես, որ նոր արդյունքի կարենաս հասնես։ Հիմի շնորհքն է կատարողը, անողը, հասկանում եք, մեր մեջ եթե ես տառերը չիմանամ, չեմ կարող նախադասությունը կարդամ։ Պետք է անպայման տառերը իմանան, որ նոր նախադասությունը կարդամ։ Կան մարդիկ ասում են տառերը մեզի պետք չի, նախադասությունը կարդա հերիքա, բայց ո՞նց կարդամ, որ տառերը չգիտեմ։ Ես ո՞նց օրենքը պահեմ, երբ որ շնորհքը Քրիստոսի իմ մեջ չի։ Չէ որ ոչ մեկ օրենքը չպահեց, ոչ մեկ չկատարեց։ Հասկանում եք սիրելիներ, սա էլի վիճաբանության, վեճի թեմայա, որ շատ եկեղեցիներում վեճի մեջ են այս թեմայի շուրջը, մեկ ասում օրենքը պետքա պահեք, մեկը չպետքա պահեք, բայց շատ կներեք ինձի եւ սա եւ մյուսը նրանք չեն հասկանում։ Որ օրենքը չպահելը, ոյ կներեք, ես ինչ հա կատարում, քամիա շատ ուժեղ այսօր քամիա ստեղ ու ես պետքա մի կեր վիոլա տանեմ։ Մի շուր տվեց, հիմա կդզենք, լավ, մի կեր։ Լավ, ես շարունակությունը կարդամ, սիրելիներ, շարունակության մեջ կտեսնենք, որ Պողոս առաքյալը ոնց էր, որ օրենքը չէր պահում, ոնց էր, որ ասում էր Մովսեսի օրենքը չպետք է պահել։ Ինչ-որ մի բան կար, որ հիմա կխոսանք այդ մասին ավելի մանրամասը, թե մի քիչ առաջ խոսեցինք, տեսեք։ Բայց ձեզ համար իմացել են, Պողոսին են ասում, Պողոսի համար, այդ մարդկանց Պողոսի հետ ովքեր որ կային, որ պատմում էին Աստված, թե ինչ գործ արի հեթանոսների մոտ, այս մարդիկ փառավորում էին ասում, լսելով Պողոսի այդ պատմած գործերը, բայց ասում են, որ այդ մարդիկ լսել են ձեզ համար, թե հեթանոսների մեջ լինող ամեն հրյաներին սովորեցնում եք, Մովսեսիցը ետ քաշվել, ասելով, որ իրենց երեխաներին չթլփատեն եւ սովորությունների պես չվարվեն։ Հիմա ինչ կլինի, տեսեք, այսքան մասի վրա էր մի փոքր մի թեթև խոսանք սիրելիներ։ Այսօր ես ու իմպես էլի շատ մարդիկ շնորհքի տակ լինողները շատերը կան, այսպես են սովորացնում, որ Մովսեսն ասեց, շաբաթը պահեք։ Ես լսելով Քրիստոսին ազատության շնորհքը ընդունելով, ես ասում եմ, որ շաբաթը այս օրի մասին չէր ասում Մովսեսը, հայց Մովսեսը։ Քրիստոսն էլ ասեց, մարդը շաբաթի տերն է։ Հետո ասեց, ես չեկա ավիրելու շաբաթը, այլ եկա կատարելու, պահելու օրենքը։ Բայց ոչ միտեղ գրված չի, որ շաբաթը պահում էր Հիսուսը ֆիզիկապես։ Նա շաբաթ օրը աշխատում էր, նա լվա ձեռքերով ուտում էր եւ այլ, շաբաթ օրը բժշկություն էր անում, դրա համար դատապարտում էին իրան, ինքը հոգով էր պահում, հասկանում եք։ Այդ օրենքը Քրիստոսի մասին էր գրված, շնորհքի մասին էր գրված։ Մեր ներսի Սուրբ Հոգի մասին էր գրված, որ այս Սուրբ Հոգիով են պահում շաբաթը, իմ հանգիստը։ Իսկ դրսևան շաբաթը իմ համար ամեն օրը շաբաթ է։ Մենակ շաբաթ օրը ես պաշտեմ ասում, բայց մնացած 6 օրերը չպաշտեմ։ Այս մարդիկ ոնց որ այտենց են ասում։ Իսկ դա բխում է իրանց դգիտությունից, ասենք իրանց չհասկանալուց։ Դրա համար ասում եմ, որ այս մարդիկ գիտեն, որ դուք Մովսեսի օրենքը խափանում եք եւ ձեր երեխեքին էլ ստիպում եք, որ չթրփատվեն։ Թրփատություն հասկացողությունն էլ գիտեք որն է, հենց էսա, որ մարմնից
մի մաս կտրել, գցել մարմնից, ոչ թե հոգուց, այլ մարմնի մեղքերից։ Այսինքն ես մտնում եմ եկեղեցի, ցույց եմ տալի ինձի, որ ես բամփասող չեմ, ես բարկացող չեմ, ես գինով չեմ խմում, չեմ ծխում եւ այլ օրինակի համար եմ ես ասում։ Թրփատում եմ ինձի։ Թրփատում եմ ու եղբայրների մեջ ցույց եմ տալի, որ ես լավ եմ, բայց դուրս եմ գալի գնում եմ եւ բարկանում եմ եւ խմում եմ եւ այլ եմ անում։ Հասկանում եք, սա թրփատությունն է։ Որ թրփատությունը չի թրփատությունը, դրսևանց թրփատությունը, որ դուք անում եք եկեղեցում, Պողոս Արաքյալն ասես, թրփատությունը սրտի թրփատությունն է։ Որ դու ներսով այդ ամեն ինչի չանես արդեն դրսից եւ եկեղեցում տես կլնես եւ դրսում տես կլնես։ Էլի օրենքը կպահես թրփատության, բայց եւ դրսում եւ ներսում։ Այսինքն քո մեջ կմնա հաստատուն դա, քո մեջ կմնա իրական դա, քո մեջ կմնա դա աստվածային կամքով, ոչ թե ցուցադրական երևույթով։ Հասկանում եք, սիրելիներ, Պողոս Արաքյալը այսպես է սովորացնում, որ մի թրփատեք ձեր երեխեքին, մի ասեք թե դուք սուրբ եք, հենց ասեք որ մենք մեղավոր ենք, ապաշխարեք, խոնարհվեք ու ապաշխարեք դրանից նոր սուրբ երևացեք մարդկանց առաջին։ Կամ ասենք մարմնով մի թրփատվեք, այլ հոգով թրփատվեք։ Սա էր քարոզում հեթանոսների մեջ, բայց ստե նախանձավոր հрьяաները, քանի որ նախանձավոր էին օրենքը պահելուն, գիտեին, որ Պողոսը խափանում է, ավիրում է Մովսեսի օրենքը։ Եվ ստեղ աշակերտներն ասում են, քանի որ այդպես գիտեն մարդիկ, որ դուք խափանում եք օրենքը եւ ձեր երեխեքին սովորացնում եք որ չթրփատվեն եւ սովորությունների պես չվարվեն, հավատացյալների սովորությունների պես չվարվեն։ Հիմա սովորություն կա ամեն եկեղեցում մի ձևի, ոնց որ Պողոս Արաքյալը սովորացնում էր, թե այդ ձև իրանց սովորությունների պես մի վարվեք։ Եվ սրանից ելնելով մարդիկ գրգռվում էին, վարկանում էին Պողոսի դեմ եւ համարելով նրան շեղված, մոլորված, օտար վարդապետություն բերող եւ այլ։ Հիմա ինչ կլինի, անպատճառ պետք է բազմությունը մեկտեղ գա, որովհետեւ կլսեն, որ եկել ես։ Հենց լսեն, որ դու եկել ես, Պողոս, խոնարհության հոգի, դու եկել ես, խոնար ես, բայց ուրիշ բաներ ես սովորացնում։ Դու եկեղեցու մեջ ես, հավատացյալ ես, բայց օրենքը չես սովորացնում, ասում ես օրենքը մի լսեք։ Հոգով կատարեք օրենքը, ոչ թե ֆիզիկապես ու մարմնավոր։ Հիմա սա արա որ քեզ ասում ենք, Պողոսին են ասում աշակերտները, իր եղբայրները։ Մեզանում 4 մարդ կան, որ ուխտ են դրած իրենց անձերի վրա։ Տեսեք, այս 4 հասկացողության վրայով է, հենց կոնկրետ ովքեր են այդ 4 մարդիկ, սիրելի հարցվող, 4 մարդիկ ոչ թե ինչ որ հատուկ մարդիկ են, նրանց անուններ մինչև անգամ գրված չի, այլ ընդհանրապես այդ օրենքը պահող մարդկանցից են, որոնք ուխտի մեջ են մտել։ Կան մարդիկ, որ ծոմ են պահում, ես այսօր ծոմ եմ պահում 3 օր կամ մի շաբաթ կամ 10 օր չգիտեմ ինչքան, իմ մեջ որոշում եմ կայացնում, ծոմ եմ պահում, որ ինչ որ մեկի առողջության համար, ինչ որ մեկի ապաշխարության համար եւ այլ, լիքը ծոմի առիթներ կան, կամ իմ հիվանդության համար, օրինակի համար։ Դրա համար կան 4 մարդիկ, որ այդ սովորությունը եկեղեցու մովսեսական սովորությունը պահում են։ Եվ ուխտավորները այն ժամանակ, որ այդ սովորությունը պահում էին օրենքի բանը, օրենքով կար, որ մազերը ածիլ են։ Մազերը ածիլ են, հենց մազերը ածիլած տղամարդ տեսնում էին այն ժամանակ, միանգամից երևում էր, որ սրանք ուխտավորներ են։ Այսինքն ուխտ են պահել տիրոջը։ Իսկ ի՞նչ է նշանակում մազը ածիլելը։ Մազը շնորհ է, մենք ամենքս էլ խոսացել ենք այդ մասին։ Այսինքն երբ որ ես ուխտ եմ պահում, մազերս ածիլում եմ։ Այսինքն ես ինձ ասում եմ, որ ես մեղավոր եմ, Տեր Աստված։ Մազերը իմ շնորհն է, ես շնորհ չունեմ, քո առաջին մեղավոր ու անարժան եմ, ածիլում եմ իմ մազերը։ Կան այսօր մարդիկ, որ չեն ածիլում։ Մեղավոր չեն, քեզնով արդարացած ենք, բայց լիքը մեղքեր կա մեջը։ Երանի այդտենց ասեն, բայց հասկանալով, բայց գիտակցելով, բայց իրոք մեղավոր չլինելով։ Բայց նրանք գիտեն, որ մեղավոր են, բայց անտեսում են այդ մեղավորությունը, ասում են, հա, բա մարդիկ պիտի մեղավոր լինենք, Քրիստոսով արդարացած ենք, մեղքը բռնում է, չեն թողնում։ Խոսքով են մեղքից հեռանում, բայց իրականում մեղքը իրանք բռնած են պահում իրանց մեջ։ Նրանց առ, այդ 4 մարդկանց առ եւ նրանց հետ սրբվի եւ նրանց վրա ծաղկ արա, որ իրանց գլուխները ածիլեն եւ ամենքը գիտենան, թե ինչ որ քեզ համար իմացել էին, որ ինչ է, այլ թե դու էլ միաբան ես օրենքը պահելու։ Դու այնպես քեզ ցույց տուր, որ այնպես չի, ոնց որ դուք եք մտածում, ես էլ եմ ձեր հետ միաբան օրենքը պահելու։ Բայց այն հավատացյալ հեթանոսների համար մենք ուղարկեցինք որոշելով, որ նրանք այնպիսի բան չպահեն, բայց միայն զգուշանան կուռքի զոհից
եւ արյունից եւ խեղդվածից եւ օրնկությունից։ Անշամանակ Պողոսը այն մարդկանց առավ հետեւյալ օրը եւ այլ եւ շարունակեց։ Տեսեք, այդ 4 մարդիկ իրեն ուղղակի ուխտավորներ էին, ուղղակի օրենքը պահող մարդիկ էին։ Իսկ սրանք ասում են մենք պահեցիք, մենք ուղղակի դուք զգուշացեք նորահավատ հрьяաներին, սովորացեք այսպես, որ ուղղակի հեռու մնան կուրքերի զոհերից, տեսեք, զգուշանան կուրքի զոհերից եւ արյունից։ Կուրքի զոհը որն է, սիրելիներ։ Կուրքը մենք գիտենք, որ հակառակ Աստծուն մի անշունչ իրա, որի վրա մենք մեր հույսերը դրել ենք, այսինքն փողի վրա մեր հույսը դրել ենք, պաշտում ենք փողին, փողի համար կխաբենք, փողի համար սուտ կասենք, փողի համար կսպանենք, փողի համար գողություն կանենք եւ այլն։ Սա հենց կռա պաշտությունն է, որ պաշտում ենք այդ փողին։ Օրինակի համար ես ասեցի փողը, թեկուզ մեկ այլ ուրիշ բաների վրա, դա կռա պաշտությունն է։ Եվ արյունից։ Իսկ արյունն էլ մենք էլի նորից խոսացել ենք, արյունը տանջանք փոխաբերական տանջանք իմաստն է, որը ասենք տանջվում ես մի բանի մեջ, տանջանքով ես ուզում անես։ Այսինքն նորահավատներին մենք ասում ենք, որ ջանքով, ջանք արա, ստիպա քեզի, որ չծխես, ծխելը թողես, կամ խմելը թողես, կամ էսի մի բանը մեղքը թողես։ Արյունն է դա։ Այդ ջանք անելուց մի քիչ զգուշություն արա ասում, ջանք զգուշություն արեք արյունից։ Այսինքն ջանքով չի, Քրիստոսի վրա հույսները դրեք։ Այդքան շատ ջանքը ձեզի օգուտ ոչ մի օգուտ չի տա։ Թեև լավ բան է, թեև կողնի, բայց սրտի Քրիստոսն է սրտով կատարելն է։ Ճիշտ հասկացեք, ստենդարդություն կա, սիրելիներ։ Կարող է ես չբամփասեմ, բայց Աստված ինձ համարի բամփասող, որովհետև ես հոգով չեմ բամփասը։ Իսկ եթե ես բերանով չբամփասեմ, բայց սրտով ցանկանամ, թեև չբամփասեցի, բայց մեղք կհամարվում ինձ։ Ներսում իմ մեջ կա բամփասանք, Քրիստոսը չկա, որ այդ բամփասանքի վերացնի։ Ես հույսս Քրիստոսով չեմ այդ բամփասանքը կատարելու։ Հույսս ին վրա եմ դնում, որ բամփասանքը չկատարեմ։ Դրա համար իմ բամփասանքը չի վերանում, sense ասած, համարվում է որպես մեղք։ Իսկ մի մարդ բամփասանքը հասկանալով, գիտակցելով, Քրիստոսին ընդունելով վերացնում է իր միջից։ Բայց պահագալի, որ մի եղբոր մասին խոսում է հետևից։ Ոնց որ Պողոս առաքյալը ասեց, Դարբին Ալեքսանդրոսը իմ համար շատ չարություններ արեց։ Աստված մեղք չհամարի իրանից հեռու մնացեք, կարծես թե սա բամփասանք է, բայց բամփասանք չէր, Պողոսը կռել էր այդ բամփասանքը, ինքը խոսում էր զգուշացման տեսանկյունով։ Նա հոգով արդեն չկար իր մեջ այդ բամփասանքը, ինքը ասում էր իրավիճակը, իրողությունը։ Սա նրբություն է, որը իրականում հավատացյալները ամենքն էլ պետք է գիտակցեն, պետք է հասկանան իրանց ներսում այդ մարմին եւ հոգու հասկացողությունները, հարաբերությունները, սիրելիներ, մարմնավոր եւ հոգեոր հարաբերությունները։ Տեսեք, կուրքից, արյունից, խեղդվածից եւ օրնկությունից։ Խեղդվածն էլ զգուշացեք խեղդվածից, զգուշ մնացեք, չի ասեմ մի արեք, մի կատարեք, այլ զգուշացեք։ Այսինքն խեղդվածը մարդիկ խեղդվում են Աստվածաշնչի խոսքի մեջ, ջրի մեջ խեղդվում են։ Կարդում են այստեղը, այնտեղը ով կարա կատարի բանը, զգուշ մնացեք այդ խեղդվածությունից։ Դու որ չես հասկանում մի բան Աստվածաշնչի մեջ գրված, մի իրավիճակ որ կարդում ես չես հասկանում, մի խեղդվի դրա մեջ։ Աղոտ կարա հետո Աստված կբացի, հետո այսօր եթե ժամանակը չի։ Աղոտ կարա թող, ասա ուրեմն իմ հասակը չի, ուրեմն իմ ժամանակը չի։ Աղոտ կարա կան որ Աստված բացանի այդ իրավիճակը քեզ։ Դրա համար խեղդվածությունից հեռու մնացեք։ Այսօր մարդիկ կան կարդում են, չեն հասկանում ու միանգամից որոշում են կայացնում, անցած անգամ մի եղբոր հետ խոսում եմ, ուրեմն ես չեմ լսում Աստծո ձայնը, ուրեմն ես Աստված ինձ թողել է, չի խոսում իմ հետ, ոնց որ խեղդվում է այս ջրի մեջ։ Ամեն բանի ժամանակ կա, սպասի, աղոտ կարա, համբերի։ Եվ Աստված կխոսա, կհայտնվի, կբացվի։ Ամեն բաներին ժամանակ կա, ամեն բաներին ձև կա, սիրելիներ, հոգևոր ձև կա։ Դրա համար խեղդվածից եւ օրնկությունից։ Օրնկության մասին էլ մեկ ամենքս խոսացել ենք, գիտենք, որ եթե ես Քրիստոսինն եմ պատկանում, Քրիստոսին թողած, այսինքն Քրիստոսը արդարությունն է, սերն է։ Եթե ես Քրիստոսին մի պահ թողեմ անարդարություն անեմ կամ ատելությունով ինչ-որ վարվեմ մեկի հետ, նշանակում է ես օրնկացա։ Որտեւ Քրիստոսը սերն է, նորից եմ կրկնում, արդարությունն է, օծությունն է ասում։ Դրա համար օրնկությունից էլ զգուշ մնացեք։ Որ Քրիստոսից բացի ուրիշի վրա հույս չդնեք, Քրիստոսից բացի չարեք ուրիշ վատ գործը չանեք եւ այլն, մի խոսքով։ Իսկ ես իրելի հաստատվող ես 4 հոգու մասին նորից եմ կրկնում, կոնկրետ է ձեր հարցը ովքեր են այդ 4 հոգին։ Այս 4 հոգին սովորական մի անձնավորություններ են, թվերի հասկացողությունները մի քիչ խորն են, չեմ ուզում սկսեմ
որտեղ երկար կտևի ավարտելը մինչև թվերը 1, 2, 3 երրորդ հասկացողությունը սկիզբ, ընթացք եւ վերջ երրորդ հասկացողությունը սա է, ընդհանրությունը սա է ամբողջ։ Իսկ 4-ը արդեն ավել է երրորդից։ Ավել է, ես միտն հասկանում եք, սա մի քիչ շատ խորն է, էլի շատ խորն է, ես համ դժվար բառերով, դժվար իմաստով կարամ բացատրեմ ու ձեզ էլ երևի անհասկանալի կլինի բացատրելը։ Դրա համար թողեք այս ժամանակը թող հասունանա, դուք էլ մի քիչ մոտեցեք ասուն, ավելի շատ հասկացեք այդ խորությունները, նոր թվերի մասին էլ կխոսանք մի օր, 7, 70, 40, 1000 եւ այլ այս թվերի հասկացությունները էլի խորն են, 12 թիվը կամ 24 եւ այլն։ Սրանք բոլորը ունեն խորը իմաստներ իրանց մեջ, որ աստվածաշնչյան խոսքի մեջ կարևորում մեծ տեղեր են գրավում, որ մեզ պարտադիր է իմանալու։ Ոչ թե պարտադիր ասելը գիտեք որն է։ Եթե ես չիմանամ թերի կլնեմ։ Եթե ես դպրոցում լավ չսովորեմ, կգնամ բանվորություն կանեմ, ուրիշին ծառայություն կանեմ, որ ապրեմ։ Կապրեմ այդ կյանքը։ Կավարտեմ այդ կյանքը, մինչև 80 տարի կապրեմ, կմահանամ կեթամ, բայց ոնց կապրեմ։ Իսկ եթե սովորեմ, իսկ եթե հասկանամ, բարձր դիրքի լինեմ, արդեն ես կարամ մարդկանց օգնեմ, կարամ արդեն կյանքին ավելի լայն ու խորը նայեմ, կարամ ամեն բաներից իմաստություններ իմանամ, հասկանում եք, ապրել էլ սենց ասած։ Պողոս առաքյալը մի տեղ ասում է նրանք կապրեն, բայց կարծես թե կրակից հելած։ Հասկանում եք, կրակից հելած կապրենք, եթե մենք չիմանանք Աստվածաշունչը, ինչքան շատ իմանանք, այնքան մեծ փորձություններին ավելի հանգիստ, ավելի հեշտ, ավելի սիրով կհաղթահարենք։ Իսկ եթե չիմանանք Աստվածաշունչը, թե թվերը, թե մյուսները, եթե ինչքան քիչ իմանանք, այնքան մենք կայրվենք, կվարվենք, փորձությունների մեջ կընկնենք եւ այլն։ Իսկ եթե ընդհանրապես հոգեվոր չիմանանք, միայն ու միայն գրի վրա լինենք, մենք կլինենք լոկ կեղծավորներ, աշխարհի մարդիկ էլ են համբերելու պահին համբերեմ, բարկանալու պահին բարկանեմ, գողանալու ժամանակ գողանեմ, չգողանալու ժամանակ չեն գողանում, աշխարհի մարդիկ էլ կան, որ ազնիվ են, չեն գողանում։ Այդպես կլինեն հոգեվորները, մի ոտը այս կողմ, մի ոտը այն կողմ, անունով կլինեն հոգեվոր, բայց իրանց բնավորությունը աշխարհի մեջ ոնց եղել է, այդտենց էլ իրանց կյանքը կապրեն, այդտենց էլ իրանց կյանքը կշարունակեն։ Իրանց ներսի աշխարհում ոչ մի փոփոխություն չի լինի, Քրիստոսի բնակությունը չի լինի։ Այսքանը սիրելի հարցնվող, այսքանը ամենքի շինության համար, եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։